Սիրելի փոքրիկներ, այսօր կսովորենք կենդանիների մասին։ Առաջինը՝ ընտանի կենդանիներ։ Ցուլ, կով, հորդ։ Նոխազ, այծ, ուլ։ Խոյ, Maki Gar Hovatak Zambik Kurak Katu Piso Shun Kotot Ակաղաղ, հավ, ջուտ, սագ, սագիկ, բադ, բադիկ, ճագար, հնդկահավ, Խոզ, խոչկորներ, իսկ հիմա վայրի կենդանինները, ծովախոզուկ, ջրարջ, մուկ, ոզնի, Չղջիկ, աղվես, գետնասկյուր, նապաստակ, սկյուր, արջ, Եղջերու, գայլ, վարաս, վորմստեղն, հիմա կսովորենք թրչունները. Ծիծեռնակ, երաշտահավ, աղավնի, կարմրակատար, ճնջղուկ, Սարյակ, վայրի սակ, ագրավ, կկու, վայրի բադ, արծիվ, Կաչաղակ, կրունկ, արագիլ, ճայ, փայտփորիկ, հիմա Կսովորենք ձկների և խեցեմորդների անունները։ Գետածածան, ծածան,
Brahm. Perkes. Hetgetin. Gailadzuk. Loco. Aseradzuk. Ishan. Tapakadzuk. Shnadzuk. Katvadzuk. Manar Tzovadzuk. Tzovahetzgetin. Tzovadzi. Հիմա սողունների, միջատների և երկենցաղների անունները. Օձ. Գորդ. Ճանճ. Կրիա. Մողես. Ճպուր. Մոծակ. Զատիկ. Մորեղ. Եղջրաբզեզ. Բրոնզաբզեզ. Կրետ. Իշամեղու. Թիթեր. Կոլորադյան բզեզ. Մեղու. Սարդ. Մրջուն. Հիմա կսովորենք հեռավոր երկրների կենդանական աշխարի անունները. Կոլիբրի. Ջայլամ. Պինգվին. Ջայ. Թութակ. Հավալուսը. Ֆլամինգո. Սպիտակ արջ. Սիրամարգ. Կապիկ. Պանդա. Ընձուղտ. Կենգուրու. Առյուծ. Վագր. Զեբր. Գետաձի. Կոկորդիլոս. Ընձարյուծ. Ռնգեղջյուր. Ուղտ.
թրչող ձուկ, ծովափիղ, ծովակրյա, կետադելֆին, թրաձուկ, սպիտակ շնաձուկ, կետ, մեդուզա, ութոտնուկ, մարջան, օմար, ֆուգու, ծովաստղ. Եթե հավանեցիք տեսանյութը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակին ավելին դիտելու համար։ Հետևեք մեզ Facebook-ում և Instagram-ում։ Շնորակալություն դիտելու համար։